20-րդ դարի ամենախոշոր նավը, լեգենդար Տիտանիկը խորտակվեց 1912 թվականին։ Ուղիղ 100 տարի հետո, 2012 թվականին խորտակվեց 21-րդ դարի ամենախոշոր նավը։ Կոսսա Կոնկորդիա, ուղևորատար զբոսանավ, համարվում էր 2000-ականների ամենամեծ նավը։ Նավը ստեղծվել է Իտալիայում, նրա կառուցումը պատվիրվել է 2004 թվականի հունվարի 19-ին Carnival Corporation-ի կողմից։ Carnival Corporation-ը բրիտա-ամերիկյան նավաշինական կազմակերպություն է, որը արտադրվել է 1972 թվականին։ Այստեղ աշխատում է մոտ 100,000 մարդ, և այն ունի 99 նավերի համակցված նավատորմ։ Հսկա Կոնկորդիան համարվում էր այս կազմակերպության ամենահայտնի և լավագույն նավերից մեկը։ Նավը կառուցվել է 2006 թվականին, և այս շքեղ նավը կառուցելու համար ընկերությունը ծախսել է շուրջ կես միլիարդ դոլար։ Նավի երկարությունը 290 մետր է, իսկ բարձրությունը մոտ 80 մետր, որը հավասարազոր է բարձրահարկ շենքի։ Կոսսա Կոնկորդիան հայտնի էր իր շքեղությամբ։ Այդ տարիներին մարդկանց համար այդ նավում գտնվելը կարող էր շռայլություն թվալ։ Նավում կար գրեթե ամեն ինչ լիովին կյանքը վայելելու համար։ 4 լողավազան, խաղատներ, ռեստորաններ, կինոթատրոն, 500 սենյակ, առողջարաններ, մանկական տարածք, բասկետբոլի խաղադաշտ, ինտերնետ սրճարան, դիսկոտեք, խանութներ, համերգասրահ, մարզասրահ և այլն։ Նավի վրա կար 4229 մարդ, որոնցից 1023-ը նավի անձնակազմն էր, իսկ մնացած 3206-ը նավի ուղևորներն էին։ 2006 թվականի հուլիսին նավը կատարեց իր առաջին նավարկությունը։ 7-օրյա նավարկություն դեպի միջերկրական ծով, կանգ առնելով Իտալիայում, Ֆրանսիայում և Իսպանիայում։ Այն դարձավ նավի ստանդարտ երթուղին։ Նավի կապիտանն էր Ֆրանչեսկո Սկետինոն։ Հետաքրքիրը այն է, երբ Կոսսա Կոնկորդիան և Տիտանիկը համեմատենք իրար հետ, կգտնենք շատ համընկնումներ։ Օրինակ այն, որ Տիտանիկի աղետից հենց 100 տարի անց խորտակվում է մեր ժամանակների ամենահսկա նավը։ Երկու նավերն էլ խորտակվել են գիշերը, բախման հետևանքով։ Տիտանիկը այսբերգի բախումից, իսկ Կոնկորդիան ժայռի բախումից։ Նշենք նաև, որ Կոսսա Կոնկորդիայում կար մի աղջիկ, որը Տիտանիկի ուղևորներից մեկի թոռնուհին էր։ Մինչև 2012 թվականի չարաբաստիկ աղետը նավի հետ պատահել էր ևս մի դեպք։ 2008 թվականին իտալական Պալերմո քաղաքի նավահանգստում նավը հարվածեց մերձակա ափին և վնասեց դիմային հատվածը։ Նավը գերազանցել էր արագությունը և չկարողանալով կանխել այն, հարվածել էր ափին։ Բարեբախտաբար այս դեպքի ժամանակ տուժածներ չկային։ Նախնական վերանորոգումը ավարտվեց դեպքի հաջորդ դեկտեմբերին, սակայն կային փորվածքներ, որ դեռ տեսանելի էին։ Արդեն 2011 թվականին նավը ամբողջովին պատրաստ էր գործարկվելու։
2012 թվականի հունվարի 13-ին Կոստա Կոնկորդիան կատարեց իր վերջին նավարկությունը։ Այդ օրը նավը պետք է շրջեր իր ստանդարտ երթուղիով, եվրոպական 7 քաղաքներով, եւ պետք է ետ վերադառնար իտալական քաղաք Չվիտավեկայի նավահանգիստը, որը սպասարկում էր Հռոմը։ Այդ պահին նավում կար 4000 մարդ։ Նավի կապիտան Ֆրանչեսկո Սկետինոն որոշում է շեղվել ստանդարտ երթուղուց եւ անցնել Ջիլո կղզու մոտով, որպեսզի հետաքրքրություն առաջացնի ուղևորների մոտ եւ տպավորություն թողնի նրանց վրա։ Ջիլո կղզու տարածքը շրջապատված էր ժայռերով եւ նամանավանդ գիշերով այդքան էլ տեսանելի չէր, սակայն ուժեղ քամու հետևանքով նավը շատ մոտեցավ կղզու ափերին։ 7 տարվա կապիտան Սկետինոն հրամայեց փոխել ուղղությունը, սակայն լեզվական խնդիրների պատճառով նավավարը ուշ է հասցնում թեքել նավը, բայց նավը շատ մեծ էր այդ փոքր ժամանակահատվածում թեքվել դեպի այլ կողմ։ Արդյունքում 21:45-ին նավը հարվածեց ստորջրյա ժայռերին, որի հետևանքով նավի ձախակողմյան մասում բացվեց 53 մետր երկարությամբ անցք։ Այս ամենի հետևանքով նավը դարձավ անկառավարելի, այն լողում էր միայն քամու միջոցով։ Քիչ անց նավը ետադարձարեց, նորից վերադարձավ կղզուն, ինչի հետևանքով էլ կանգ առավ ստորջրյա ժայռերի վրա։ Նավի անձնակազմը ուղևորներին հրանգավորեցին հագնել փրկարարական բաճկոնները, ինչից հետո նրանք գլխի ընկան, որ նավը խորտակվում է։ Աստիճանաբար սկսվեց պանիկա։ Այս ամենի հետ մեկտեղ ջրով լցվելու հետևանքով նավը թեքվում էր։ Քսաներկուս անց 26-ին Սկետինոն ասաց նավահանգստին, որ նավը վթարի է ենթարկվել եւ խնդրում է օգնություն, բայց նավահանգստի իշխանությունները աղետի մասին ահազանգ չեն ստացել, մինչեւ 22:42-ը։ Հարվածից մոտ 1 ժամ անց նավը տարհանելու հրաման տրվեց։ Որոշ ուղևորներ ցատկեցին ջուրը, լողալով դեպի ափ, իսկ մյուսները պատրաստ էին լքել նավը փրկարարական նավակների միջոցով, բայց անձնակազմի անդամները հետաձգել էին մինչև 45 րոպե։ Որոշ աղբյուրներ հայտնում էին, որ կապիտանը ուշ է հրամայել լքել նավը, բայց փրկարարական նավակները կարող էին ավելի վաղ գործարկվել, թույլ տալով ուղևորներին հասնել ապահով։ Ի հակադրություն փորձագետներից մեկը նշեց, որ ուշացումը կարող է արդարացված լինել, հաշվի առնելով փրկարար նավակների արձակման վտանգները, երբ նավը դեռ շարժվում էր։ Շատ կրտսեր սպաներ եւ անձնակազմի անդամներ, ովքեր տեղյակ էին իրավիճակի լրջության մասին, նույնպես սկսեցին փրկարար նավակների միջոցով մարդկանց տեղափոխել։ Բայց մարդիկ առանց հերթի իրենց նետում էին փրկարարական նավակները։ Նավը առաջինը լքողների մեջ էր կապիտան Ֆրանչեսկո Սկետինոն, որը հետագայում պատճառաբանեց, որ իբր այդ լարվածության մեջ իրեն ուղևորներից մեկը հրել է եւ ինքը ընկել է փրկարարական նավակի մեջ։ 1 ժամ անց նավը շրջվեց։ Շուտով նավին օգնության է հասնում փրկարար ծառայությունը եւ մարդկանց ապահով տեղափոխում դեպի կղզի։ Տեղի հրշեջ պետն ասաց, որ իր մարդիկ ջրից հանել են 100 մարդու։ Իտալիայի առափնյա պահպանության նավատորմի եւ օդային ուժերի 5 ուղղաթիռներ հերթով տեղափոխում էին ողջ մնացածներին անվտանգ վայր։ Այս աղետի հետևանքով փրկվեցին 4000 մարդ, ցավոք նաեւ եղան մահեր։ Ընդհանուր առմամբ մահացավ 32 մարդ։ Հաջորդ օրը փրկարարներին միացան հատուկ սուզորդներ, որոնք փրկեցին եւս 3 հոգու, որոնք աղետից հետո 24 ժամ մնացել էին նավում առանց օգնության։
Աղետից հետո հաջորդ մի քանի օրերի ընթացքում նավը սկսեց թալանվել։ Բազմաթիվ լողորդներ, ջրասուզակներ, որոնողափրկարարական խմբերի կողմից կտրված մուտքերի միջոցով սկսեցին թալանել նավը, քանի որ նավը հանդիսանում էր լյուքս դասի տրանսպորտային միջոց։ Գողացված իրերի շարքում էր ներառվում նավի զանգը, դրամարկղերը, ոսկերչական իրերը, կահույքը։ Վերահսկել այդ ամենը չհաջողվեց։ Եղան մի քանի ձերբակալություններ։ Դեպքից 2 շաբաթ անց որոնողական աշխատանքները դադարեցվեցին և անմիջապես հետո սկսվեց դատական գործընթացը։ Ողբերգական աղետի համար մեղադրյալ ճանաչվեցին անձնակազմից 6 հոգի, որոնցից յուրաքանչյուրը դատապարտվեցին 5 տարվա ազատազրկման, իսկ գլխավոր մեղադրյալ համարվեց 52-ամյա նավապետ Ֆրանչեսկո Սկետինոն։ Ըստ դատավորի որոշման նա մեղադրվեց Կոստա Կոնկորդիայի խորտակման, նավից փախուստի, 32 մարդկանց մահվան և պաշտոնի սխալ կառավարման համար։ Ի վերջո, դատարանի կողմից նա ստացավ 16 տարվա ազատազրկում և այդպես էլ չընդունեց իր մեղքը և մեղադրում էր միայն նավի ղեկը կառավարողին, որը իր հրամանները լիարժեք չէր կատարել։ Նա մինչև այսօր էլ կրում է իր պատիժը։ Ամիսներ անց ամեն բան բացահայտվեց։ Պարզ դարձավ, որ աղետի ժամանակ նավի ղեկավարման սենյակում եղել են կողմնակի մարդիկ, ինչը օրենքով արգելվում էր։ Հատկապես նշվում է կապիտանի սիրուհու անունը։ Իտալական մեդիան կապիտանին դարձրեց ամենաատելի մարդը։ Այս ամենից հետո ամբողջ Իտալիան ատում էր նավապետին։ Քանի որ Ջիլո կղզին գտնվում էր պահպանող ծովային տարածքում, Կոնկորդիայի կործանման հետ կապված բնապահպանական խնդիրները հատկապես մտահոգիչ էին։ Նավը գտնվում էր Սորջերիա ժայռի եզրին, ինչը հանգեցնում էր անհանգստության, որ նավը կարող էր սայթաքել և քանդվել, առաջացնելով նավթի արտահոսք։ Պոտենցիալ վնասը նվազեցնելու համար բեկորների շուրջը նավթի բումեր տեղադրվեցին, և 2012 թվականի փետրվարին փրկարարները սկսեցին ավելի քան 2000 տոննա վառելիք հեռացնել։ Բուն նավը շրջել և տեղափոխելը իրենից ներկայացնում էր հսկայածավալ և բավականին թանկարժեք աշխատանքներ։ Շրջված նավի տեղափոխումը կղզուց տևեց ավելի քան 2 տարի։ 2014 թվականին հատուկ քարշակների միջոցով նավը ուղղվեց և տեղափոխվեց իտալական նավահանգիստներից մեկը։ Այս ամբողջ աշխատանքները կազմեցին շուրջ $2 միլիարդ, մոտ 4 անգամ ավելի թանկ, քան հենց բուն նավի արժեքը։ Նավի մեջ մտած ժայռի կտորին գրություն ավելացրին և իջեցրեցին վթարի եղած վայրը, որպես հուշ։ Ջիլո կղզու բնակիչները իրենց բարեխիղճ պահվածքի, ուժածներին օգնելու և իրենց տանը պահելու համար արժանացան պետական մրցանակի։ Նավը տեղափոխելուց հետո այն օգտագործվեց որպես մետաղի ջարդոնի։ Ահա այսքանն էր 21-րդ դարի ամենահայտնի նավերից մեկի պատմությունը։